արտասվում ու ծափեր տվեք։ Բարձր հավեսով, գեղեցիկ ծափեր, այս ծափեր ենք տալ, չէ, չէ, երաժշտությունն իջացրու իմ ախպեր, շնորհակալ եմ։ Ու բարձր ծափեր տանք, որովհետև հիմա առաջին հերթին շնորհավորում ենք մեր հարսիկի ծննդյան օրը ձեր ծափերով։ Իսկ երկրորդ հերթին ես պետք է հասկանամ, էս աստեղ կդնեմ տորթը, մոմերը կվառեմ, հետո որ հարսիկը երազանք պահի, մեր Սեդա հարսիկը, այսենց հանկարծ ձեն չհանեք, սուսեք, մի րոպե։ Բայց նաև Վարդանին ենք թույլատրում, որ երազանք պահի հարսիկի հետ փչի, որովհետև այսօրը արդեն կրկնակի օր է, երկուսով իրար հետ կազմում են հայոց գեղեցիկ սուրբ ընտանիք։ Տորթը հենց երկու իմաստ ունի, տեսաք, չէ՞, նկատեցիք։ Հենց որ փչեն ծափ կտաք, հա՞, հապտեք։ Երեկոյում 4:30 փչեցին։ Երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ, իմ սիրտն